առաջ ասեցի, ես սերտանց ուզեցի որ դրական բան արտահայտված լինի։ Հա, այդպես կասես, հարադատ բառեր գտա ասի։ Դա ոչ մի բացասական բան հանկարծ մտեով չասի։ Կարող է մեկին ավելի, մեկին պակաս, մեկին պետք է ավելի շատ ասեի։ Բոլոր դեպքերում ես չեմ ասել ես շնորհակալ եմ, որ ես եկել։ Ես ասացի, այս մոտավորապես դասարանի մոմենտ իմացած իստեղ։ Պետք է գտնվի։ Պետք է ներկայանա։ Չգտնվել է, Թումասյանից պես եւ չերթալ է, այդ ման գլի, էլի։ Նույն է ձևի։ Ես բոլորիցդ նախ ձեզնից շնորհակալ եմ նման հավաքի համար։ Ամենակարևորը ով որ չարչվել է, վազել է։ Մի քանի մի ամիս առաջ ես այդպես չարչվեի, վազեի, սկզբում հեչ համաձայն չէի, բայց հետո ճանկռթելով հավաքեցին։ Հիմա ինձ խնդրեմ, երբ պիտի նորից հավաքվենք, երբ պիտի նորից հավաքվենք։ Всё, արդեն այնտեղ թոփալներ գային, այնտեղ հիվանդներ գային, դե փառք Աստծո, սա ջիվոյ եք, լավ եք, ես ձեզի մեռնեմ, ձեր հավաքին մեռնեմ, ձեր մտածողությանը մեռնեմ, որ եկել եք։ Իսկ ովքեր չեն եկել, դրանց էլ ներողություն եմ։ Պատճառ է եղել, մի բան եղել է եւ այլն եւ այլն։ Դրանց էլ հաջորդ անգամ կգա։ Բոլորիցս շնորհակալ եմ, որ որպես ուսուցիչ, որպես ձեր ավելի շատ ուսուցիչ Տիկին Գայանե, որ ներկայ եք ձեզ հետ եւ այսպես համախմբվել եք ու ձեր դասարանով։ Գիտեք ինչ կա, ներողություն եմ խնդրում երկար խոսելու համար, մենք չարչրվանք, որ դասարաններ հնարավոր չէ։ Մենք 54 տարի ավարտել ենք, չվերցանք, մենք երկու դասարանից հազիվ 20-21 հոգի հավաքեցինք։ Մի խոսքով, սա մեծ հաջողություն է ձեր համար, խնդրում եմ երևի դասը սկսենք։ Որոշ բաներ ես սկսեմ, կուզեք ինքն բանասեմ, որ ինքան շատ։ Ես այդ կողմից ոչինչ, ահագին ժիարել եմ։ Բայց կաշխատեմ յուրաքանչյուրը մտնել, բայց կուզեմ ինչ-որ բանը, ասեմ, ինչ-որ բանը արտահայտվի, ասես, ինչ-որ կարոտով մի բանը կուզես։ Յուրաքանչյուր մարդ իրավունք ունի մի բանը ասել։ Այսօր դասերը սորվել եք թե չէ, տեսնենք։ Չէ, ովքեր չեն սորվել, ես վերջում երկուսը հաստատ։ Եղավ թե չէ։ Նստում ենք բոլորը։